Mājam dzēs, jēs ar mamu kā šandēm, jēs ar sur dzēs nekajās nenuēm, prezentācijām atvīmāsīm. Ale čine jis grėlė varu anunas, jėp grėlė mordėnėm sovoru. Jis sovorume mahitar sebastaci, kartą amarini, jėk harafain dupoci, jėreki jėrku da sarami. Jis grėlė vernagyre, jėp amazancic nebernelėm devadrėlėm nukare vanitacijom. Արդիկները բնակվում են ժայռերի, գետնի կամ էլ անտառների մեջ։ Էգերը մեկից երեք ձու են դնում և ովքեր երկուսն էլ նստում են, համ էգն է նստում ձվի վրա, համ արում։ Նրանք միշտ լավն են լինում ու իրարից չեն հեռանում, ուտելուց իրար չեն խանգարում։ Նրանք սնվում են որդնաշարվոր կենթանիներով ու լեշով, ձում դնում են կարվերալ որշավում ուտավով ձում։ Այսքան է իմ պատրաստած նյութի մասին, շնորհակալություն լսելու համար։ Հարցեր ունեք։ Արման, իսկ արծիվը քանի կիլոգրամ է։ 5-6 կիլոգրամ է արծիվը։ Բա ո՞նց ես ամենաշատը արծիվը սիրել։ Որովհետև ինքը շատ երկար է թռչում ու ինքը ուժեղ է։ Արման, իսկ արծիվների բարձրությունը ինչքան է, որ թռչում է։ Այդ հարցը չգիտեմ, Վիկիպեդիայով նորից կնայեմ։ Շնորհակալություն հարցերի համար։ Խնդրեմ։ Բարև ձեզ, իմ անունը Նատալի է։ Ես պատրաստվել եմ պրեզենտացիա փղի մասին։ Ես առաջին էջում գրել եմ վերնագիրը և տակը համացանցից ներվել եմ փղի նկար։ Երկրորդ էջում ես գուկը որոնողական էջով գտել եմ փղի մասին տեղեկություն։ Հիմա կպատմեմ։ Փղերը կնճի թավոր, կարգի խոշոր, կացնասուն, կենթանիների ընտանիք։ Մարմնի բարձրությունը 3-ից 5 մետր է։ Վերջավորությունը սյունաձև են, արջևին 5, գետինը 4 կամ 5 մատներով, յուրաքանչյուր մատ ունի դեպունկան նմանց սմբակ։ Որպեսի ամբողջը չասեն, մնացածը դուք կարող եք իմ բլոգից կարդալ։ 4 էջում ես գրել եմ, որտեղ ես սովորում։ Ես սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամարինում, հարավային դպրոց, 3-2 դասարանում։ Շնորհակալություն լսելու համար, հարցը կա, խնդրեմ։ Փղերը ինչպես են սնվում և ոնց են սնվում։ Փղերը սնվում են խոտով, նրանք կնճիթով խոտը վերցնում են և դնում են իրանց բերան։ Իսկ դուք քիչ տես։ Այո, տեսել եմ Հայաստանի գազանանոցում և Ռուսաստանի։ Փղերը լացում են, թե ոչ։ Չէ։ Սխալ արդեցի լացում։ Բարև ձեզ, ես Մարիան։ Այսօր ես ձեզ համար պատրաստել եմ պրեզենտացիա Դելֆինի մասին։ Առաջին էջում գրել եմ վերնագիրը և Google որոնողական էջից գցել եմ Դելֆինի նկարը։ Երկրորդ էջում գտել եմ Վիկիպեդիայից Դելֆինի մասին տեղեկություն։ Եվ հիմա կպատմեմ։ Հայտնի է Դելֆինների 40 տեսակ։ Դելֆինները ունեն մեջքի վրոնողակ և ունեն 70-ից ավելի ատամ։ Դելֆինները ջրի վրա կարող
տեղանում էին գնալ 50 կիլոմետր արագությամբ։ Դելֆինները մարմինը 1-ից 3, երբեմն 10 մետր է։ Դելֆինները ունեն կտուցման երկարություն 70-ից ավելի արագ։ Երրորդ էջում ես Google բնութագրական էջից ներբեռնել եմ 2 դելֆինի նկար։ Իսկ դելֆինները ինչո՞վ են ծնվում։ Այս պահին չեմ հիշում, երևի փոքրիկ ձկներով։ Հացը կարող է կարդալ 5 լոկում։ Վերջին էջում ես գրել եմ իմ մասու տեղեկություն։ Ես սովորում եմ Մաքիթասևաստացի կրթահամարի հարավային դպրոցի 3-2 դասարանում։ Աշխատում շնորհակալություն լսելու համար։ Եթե հարցեր ունեք, հանդրանք։ Որտեղ են գտնվում ձիերը։ Ձիերը գտնվում են Դավաստաններում եւ Անապատներում։ Դու ձիեր սիրում ես։ Այո, իմ սիրելի կենդանի ձիեր։ Քանի տարի են ապրում ձիերը։ 25-ից 30 տարի։ Ստեսուցի։